Կայանե ջան, նորից հանդիպեցինք։ Հրաչուհի ջան, ինձից բրդում չունես։ Ինչից է, ինչ ներկիսատ մնացել, արի այդտեղից են շարունակենք մեր զրույցը։ Դե, ինձ թվում է հենց PR-ից էլ պետք է այդ դեպքում շարունակենք։ Շարունակենք։ Ես ունեմ մի քանի հարց, որը ինձ շատ անհանգստացնում եւ հետաքրքրում է այս վերջերս։ Ես նկատում եմ տենց մի հատ տենդենց։ Ահա որ շատ է խոսվում սեֆ PR-ի մասին։ Քո թեման է։ Այո։ Ընդհանրապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք սիրում ենք գույների բաժանել բոլորին եւ ամեն ինչը, մենք դրա համար նաեւ PR-ն ենք բաժանում, բայց ուզում եմ ասել, որ սա սպეციფიկ հայկական երևույթ չի եւ PR-ի մասին խոսելիս այդ գույները շատ են նաեւ միջազգային պրակտիկայում։ Ինչն է իմ խորին համոզմունքը։ Գույություն չունի PR-ի որևէ գույն։ PR-ը, ոնց որ մեր նախորդ հանդիպման ժամանակ խոսեցինք, առաջին հերթին հարաբերությունների ստեղծման մասին է։ Ո՞նց ես պատկերացնում սև հարաբերությունների ստեղծումը ընդհանրապես, հնարավորա թե չէ։ Սա առաջին կետը։ Երկրորդ կետը այն է, որ մենք պիտի խոսենք այն բանի մասին, որ գոյություն ունեն PR-ի ոլորտը համակարգող միջազգային խոշորագույն ասոցիացիաներ, որոնց առաջնահերթ նպատակը այն է, որ լինեն որոշակի էթիկայի նորմեր, որոնցով PR-շիկները կհամարվեն էթիկապես գրագետ կամ անգրագետ։ Պիտի ցավով արձանագրեմ, որ էլի դա կրկին Հայաստանի իրողությունների միայն հատուկ չէ, այլ միջազգային ստանդարտներում էլ միջազգային փորձության էլի ֆրիկ է գնում։ Ահա, մաչելի, ես մեկը չեմ ուտում։ Համաշխարհային փորձն է ցույց տալիս, որ ոչ էթիկական PR-ը, որ ավելի շատ ասոցացվում է մանիպուլյացիաների հետ, շատ հաճախ կիրառելի երևույթ է։ Ճիշտ եմ հասկանում, որ սեֆ PR-ը դա ոչ թե PR-ը որպես PR, գույություն ունեցող կատեգորիա, այլ զուտ տեխնիկա է, որը կիրառվում է։ Չէ, էլի չէ, որովհետև սեֆ, եթե սեֆը որպես նպատակ ենք հա դիտարկում, եթե մտածում ենք, որ այ դա սեվ PR-ը, որովհետև իր նպատակն է սևացնել ինչ-որ մեկին, ինչը շատ հաճախ կիրառվում է որպես եզրույթ, ուրեմն դա ոչ թե տեխնիկայի կիրառությունն է, այլ PR-ի գործիքակազմի ոչ էթիկական կիրառություն։ Այսինքն սև ու սպիտակ էլի այստեղ էլ գոյություն չունի։ Մենք պիտի խոսենք երևույթի մասին, որը ունի ոչ այնքան դրական նպատակ, ընդ որում սա էլ շատ հեղեղուկ մոտեցում է, որովհետև նպատակը քեզ համար կարող է շատ դրական լինել, ինձ համար շատ բացասական լինել, էլի այստեղ էլ պիտի հասկանանք տարբերակումը։ Եթե մենք որպես PR խորհրդատու ենք հանդես գալիս եւ մեր ամբողջ նպատակն է սևացնել մեր հակառակորդին, ուրեմն սա ոչ թե սև PR-ի կիրառությունն է, այլ ընդհանրապես PR տեխնոլոգիայի կիրառություն ոչ էթիկական տարբերակով։ Մենք հիմա պիտի խոսենք արդեն այսպես ասած celebrity promotion-ի մասին, կամ celebrity, այստեղ մենք ճիշտ շատ PR-ի գործիքներ ենք իրարվում կամ մարքեթինգային, բայց հայտնիները շատ հաճախ իրենց մասին բամբասանքներ են թողարկում, որպիսի կարողանան իրենց նկատմամբ որոշակի հետաքրքրություն գրգռեն։ Այս տեսանկյունից, այո, եթե նպատակը այն է, որ անձը անձի նկատմամբ որոշակի նոր հետաքրքրության դրսևորումներ լինեն, ուրեմն հա կարելի է դա կիրառել։ Եվ այո, այսօր կան այդ բոլոր գործիքները։ Օրինակ, նույնիսկ հայաստանյան ինֆորմացիոն դաշտում պարբերաբար կարելի է հանդիպել ինֆորմացիոն, այսպես ասած, սլիվերի, որոնց նպատակը երկուսն է սովորաբար կամ շեղել հիմնական թեմայից, կամ թեմայի տեստավորում իրականացնել։ Մեր իրականության մեջ շատ ավելի հաճախ թեմայի տեստավորումն է իրականացվում, այսինքն ինչ որ մեկը, չգիտեմ, ես իմ ինչին մոտ կանգնած աղբյուրները հայտնում են, որ ես իմ ինչ կլինի եւ ես իմ ով ներգրավված կլինի այդ process-ում, այս տեսանկյունից աղբյուրը տեղեկատվության ինչ որ մի ցաղնային մակարդակ նետումադաշտ ու տեղեկատվության նետողը տեստավորումը, որքանով է դա ընդհանրապես իրարական հետաքրքիր, որքանով է դա հնարավոր իրագործել եւ այլն։ Համաշխարհային քաղաքականության մեջ սա շատ հաճախ կիրառվող բան է, այսինքն էլի սլիվերը բացառապես հայկական երևույթ չեն։ Այլ հարցը, որ մեզ մոտ մասշտաբների փոքրության արդյունքում մենք շատ արագ ենք բացահայտում, որ դա սլիվեր կամ մեդիա փորձագետների լեզվով ասած ուտկաներ էին, ու կարողանում ենք դրանց ուղղակի լուրջ չվերաբերվել։
Բայց նույն այստեղ այդ մասին պետք ասել, ամեն դեպքում մենք շատ ցածր մեդիագրագիտություն ունեցող հասարակություն ենք եւ շատ հեշտ մանիպուլացվող։ Ուստի այս տեխնոլոգիան բավական հաճախ կիրառվում է։ Facebook-ը եւ Google-ը մեր մասին հիշում են պրակտիկորեն ամեն ինչ։ Ամեն ինչ, նույնիսկ եթե ջնջում ես։ Google-ը եւ Facebook-ը ամեն ինչ մեր մասին հիշում են։ Մյուս կողմից, հաշվի առնելով, որ մենք ապրում ենք էլի տեղեկատվական կոնստանտ պատերազմի փուլում, վստահ ձեր հակառակ թևի կողմում կա, ձեր հակառակ թևում կա սքրինշոթ անող։ Ուստի նույնիսկ եթե դա մի վարկյանա եղել, հաստատ ինչ-որ մեկը հասցրած կլինի սքրինշոթ անել, ու այդ սքրինշոթը արդյունքում կարող է շատ մեծ սկանդալի արդյունք դառնա։ Բազմաթիվ նման օրինակներ կան։ Հիմնականում իհարկե միջազգային պրակտիկայից, որտեղ այնտեղ են ուղղակի այս տեղեկատվական պատերազմների եւ կրիզիս մենեջմենտի, կրիզիս PR-ի մասով ակադեմիական ինչ-որ բաներ գրվում, բայց մի քանի տարի առաջ պրակտիկորեն Volkswagen-ը Twitter-ի մի հատիկ իբր պատահական հայտնված գրառման արդյունքում կանգնել էր աշխարհի ամենամեծ կոնգլոմերատն ավտոինդուստրիայում, կանգնել էր bankruptcy, բանկրոտության առաջ։ Ու սա փաստում է, որ մենք ուղղակի պիտի տեղեկատվական դաշտը լցնենք մեզ հետ ապրող տեղեկատվությամբ, ավելի շատ, ավելի ինտենսիվ, ավելի հաճախ, եթե մենք ուզում ենք, որ նույնիսկ դիմացի թևից եկող սքրինշոթերը, նույնիսկ մեր գրառումները մեզ վրա լուրջ ազդեցություն չունենան։ Այսինքն, սենց է, Google-ը հիշում է, Facebook-ը հիշում է, մենք կարծեմ նախորդ անգամ մի փոքր խոսեցինք այդ մասին, բայց մեզ անհրաժեշտ է որոշակի քանակով միևնույն տեղեկատվություն ստանալ, որպեսզի մենք հավատանք, որ դա ճշմարիտ է։ Հիմա եթե ինքը տարբեր աղբյուրներից ստանա միևնույն տեղեկատվությունը, գուցե տարբեր փաթեթավորումներով, որ այսինչը ճիշտ է, իսկ դա հնարավոր անել միայն Facebook-ը եւ համացանցը համապատասխան տեղեկատվությամբ լցնելով, մի պարագայում ստացվում է, որ դու իրականացնում ես նախաճգնաժամային PR գործունեություն, որի արդյունքում ուղղակի կարողանում ես դաշտը լցնել, համեմել, դաշտը համալրել քեզ հետաքրքրող տեղեկատվությամբ կամ քեզ անհրաժեշտ տեղեկատվությամբ, ուստի հավանականությունը, որ հենց քո տեղեկատվությունը փնտրման արդյունքում կհայտնվի ինֆորմացիայի սպառողի մոտ, ավելի մեծանում է։ Եվ այստեղ բնականաբար քո շանսերը ավելի լավ լույսի ներքո երևալու մեծանում են։